եւ դրա աշխատանքի հետ ես ուզում եմ ներկաների համար արձանագրել, որ դրանից էլ առաջ տևական ժամանակ ես փորձեմ արել ԱԳՆ-ում ծանոթանալ պայմանագրի հայկական կողմի առաջարկներին, ադրբեջանական այսպես լրացումներին եւ հակառակը։ Լավ, 7 փակի տակ եք պահում այդ պայմանագիրը։ Հիմա ներկաների համար, մեզ հետևող հայրենակիցների համար, ի վերջո կարող եք երկու հարցի պատասխանել։ 4 անգամ, եթե չեմ սխալվում, փոխանակում է տեղի ունեցել դիվանագիտական կամ չգիտեմ այլ խողովակներով։ Ինձ հետաքրքիր է, կա մի բան, որի շուրջ հաջողվել է հասնել համաձայնության։ Այսինքն իրենք առաջարկությունը ուղարկել են, դուք համոզել եք, որ չէ, այլ կերպ կարող է ձևակերպումը տեղի ունենալ, օրինակ։ Կա մի հարց, որի շուրջ համաձայնության հանգել եք։ Ի վերջո, ում, չգիտեմ, բառը ճիշտ եմ օգտագործում, թե ոչ, միջնորդական առաքելությամբ են տեղի ունենում այդ փոխանակումները, հարցը սուղիղ չէ, տիկին Ջուլհակյանը էստեղ է, երեք ասաց, որ որևէ մեկի այսպես միջնորդական առաքելությամբ այդ գործընթացը տեղի չի ունենում, եթե դա այդպես է, խնդրում եմ պարզաբանեք, ինչպես է ընթանում պրոցեսը, որովհետև տարբեր են քննարկումները, տարբեր են գնահատականները, մեկ խոսվում է, որ ռուսական տարբերակն է քննարկվում, պայմանական արևմուտքի տարբերակն է քննարկվում։ Այս երկու հարցերը եւ արձագանքի ժամանակ եւս մեկ հարց ունեմ, շնորհակալ եմ։